Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը մասնագիտական կրթությամբ սպաներով համալրելու նպատակով կազմակերպում է ընդունելություն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի սահմանապահ ծառայության նորաբաց հոսքում 17-ից 18 տարեկան միջնակարգ կրթությամբ Հայաստանի Հանրապետության արական սեռի քաղաքացիների համար։ Ուսման տևողությունը 4 տարի է։ Կուրսանտներն ապահովվում են անվճար քնելատեղով և սննդով, ինչպես նաև բարձր կրթաթոշակով։ Երրորդ և չորրորդ կուրսերում օգտվում են ազատ ելքի իրավունքից և ավարտին ստանում են BC կարգի վարորդական վկայական։ Շրջանավարտները, ստանալով լեյտենանտի զինվորական կոչում, ծառայության են անցնում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ստորաբաժանումներում և Երևան քաղաքում պետական աջակցությամբ հիփոթեքային վարկավորման ծրագրով ապահովվում 75-ից 80 քառակուսի մետր մակերեսով բնակարանով։ Ցանկացողները մինչև մարտի 30-ը կարող են դիմել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի վարչություն, քաղաք Երևան, Եղվարդի խճուղի 117 կոտորակ 5 հասցեով կամ զանգահարել 015 57 91 77, 015 57 97 74 հեռախոսահամարներով։